Ես Ռուսաստանի քաղաքացի եմ, գնում եմ տուն։ Եթե աշխատանք լինի, հարմար կմնանք։ Ռադիկ Եղիազարյանը Ռուսաստանի Դաշնության քաղաքացի է, Հայաստան էր եկել մի որոշակի ժամանակով։ Հունիսի 29-ին մեր նկարահանման պահին Հայաստանի ավելի քան 30 քաղաքացիների հետ միասին նաևս Վանաձորից մեկնեց Ռուսաստանի Դաշնություն։ Մեկնող հայաստանցիների մեծ մասը երկիրը լքեց այստեղ աշխատանք չունենալու պատճառով, համոզված լինելով, որ Ռուսաստանի Դաշնությունում ինչպես յուրաքանչյուր տարի այս տարի ևս աշխատանք կգտնեն։ Գնում ենք աշխատելու համար են գնում։ Որովհետև Հայաստան աշխատանք չկա, ի՞նչ անենք։ Մոսկվա են գնալ։ Չէ, 10 տարի այնտեղ են ապրում։ Եթե ես չի կարող պահել մեր ժողովրդին, ասում եմ, սիվաց դուս են գալիս։ Նաման թողում գնում ենք, էլի։ Դա կարող է հենց որ կարող արդեն էլ բավջի Հայաստան մարդը չի մնա մի քանի տարի հետո։ Մի քանի տարի հետո կարող բավջի մարդը չի մնա, արդեն լավ է թողան գնան։ Աշխատանք չունեն, գնում ենք ընդի աշխատենք։ 3 տարի գալի ամեն անգամ գնում եմ 3-4 ամսով գնում եմ գալիս եմ։ Մեկնողներից ոմանք Ռուսաստանի Դաշնություն էին գնում ուղակի հանգստանալու եւ հարազատներին տեսնելու նպատակով։ Նրանցից շատերը խոստացան, որ անպայման հետ են վերադառնելու հայրենի երկիր, իսկ ոմանք էլ նշեցին, որ այնտեղ մնալու հեռանկարները սարերի հետևում չեն։ Գնում ենք հանգստանալու։ Մենակ եք գնում թե ընտանիքով։ Մենակ ընտանիքին թողելա տունը գնում է հանգստանալու։ Քույրիկս տուն եմ գնում հանգստանալու։ Ոչ։ Այդպեսի բան գոյություն չունի։ Աղջիկս մոտ եմ գնում Ռուսաստանը, աղջիկս։ Այո, դե որ գնում կա Հայաստանը նոր կգամ։ Նա աղջիկը 7 տարի է, արդեն ընդեղա։ Չէ, չեմ կարող նամ։ Ելի մի հետ դա կամ էլի, չի լինի մնալ։ Տղեն էլ գնացել է Մոսկվայում աշխատում, ան գնում ենք հյուր։ Իսկ կարող են տանիկով գնաք ու էլ չգաք։ Ոչ, առայժմ ոչ։ Բայց շատ հնարավոր է։ Aerostar ՍՊ-ի Վանաձորի մասնաճյուղի տնօրեն Սերյան Հարությունյանը նշում է, որ աշխատանքի համար արտերկիր մեկնում են հիմնականում հունվար-հունիս ամիսներին, իսկ արդեն սկսած հուլիսից երկրից գնում են հիմնականում հանգստանալու նպատակով։ Ամեն տարի, ասենք համփոփելով, այս տարի նույնպես ասենք ժողովրդի հոսքը դեպի արտերկիր, հոսքը գնում են դեպի Ռուսաստանի մասին։ Հոսքը շատ է։ Մարդիկ գնում են աշխատանքի, գիտեք, որ Հայաստանը մի քիչ աշխատանքի պահերը շատ ցածր մակարդակի է, դրա համար ասենք մեկնում արտերկիր աշխատանքի։ Ինչևէ, նշանակություն չունի, թե ինչ նպատակով են լքում երկիրը։ Խնդիրը կայանում է նրանում, որ Հայաստանը գնալով դատարկվում է։ Պատճառը բոլորիս հայտնի սոցիալական ծանր վիճակն է, գործազրկությունը եւ արտերկրում աշխատանք գտնելու հեռանկարները։ Մինք հեռուստաընկերություն Լուրեր։